Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ քաղաքագետ Ռոբերտ Ղևոնդյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Ղևոնդյան, միանալու համար։ Ամսեմ. Եվ պարոն Ղևոնդյան, այսօր հայտնի դարձավ, որ Հայաստանի անվտանգության խորհրդի քարտուղարը Մոսկվայում չի մասնակցելու ԱՊՀ երկրների անվտանգության խորհրդների քարտուղարների նիստին։ Սա ինչ է նշանակում, պաշտոնական Երևանը տեղեկություն չի տալիս, բայց դուք ինչ հետևություններ է կարել, սա ինչով է պայմանավորված։ Շարունակվում է որոշակի առումով հեռացումը ռուսական ինտեգրացիոն նախագծերից, այնուամենայնիվ իմ դիտարկմամբ Հայաստանի իշխանությունը ընտրել է երկակի գործելա ոչ մի կողմից որոշ գործիչներ, որոշ պաշտոնյաներ ընտրված կուրսով կարծես թե իրենց սերծ են պահում ռուսական ինտեգրացիոն նախագծերում մասնակցության բոլոր հնարավորություններից, փաստացի կարող տեսնել, որ օրինակ ՀԱՊԿ-ի կազմում գործընթացներին մասնակցելու Հայաստանի հրաժարումը բերել է նրան, որ կարելի է խոսել ՀԱՊԿ-ում Հայաստանի անդամության սառեցման մասին։ Մյուս կողմից կան պաշտոնյաներ, կան ոլորտներ, որոնց ներկայացուցիչները ընդհակառակը շարունակում են ակտիվ կերպով մասնակցել տարբեր գործընթացների, որտեղ և ռուսական ինտեգրացիոն նախագծերն են, և Հայաստան, Ռուսաստան և նաև հետխորհրդային որոշ երկրներ առանձին նախագծեր են, ինչը նորից կրկնեմ երկակի տպավորություն է թողնում։ Հուսանք, որ Հայաստանի իշխանությունը գիտի ինչ է անում, այնուամենայնիվ իմ կարծիքով այն մյուս ուղղությունները, որոնցով Հայաստանը փորձում է վերակառուցել անվտանգային ճարտարապետությունը, այդ մյուս ուղղությունների ներկայացուցիչները ևս կարող են նման երկակի տպավորություն ստանալ և անվստահություն կարող է առաջանալ Հայաստանի նկատմամբ։ Ցանկալի կլիներ, որպեսզի Հայաստանը հստակ լիներ նման գործողություններում, և եթե ընտրվել է ինչ-որ ճանապարհ, ապա ակտիվորեն այդ ճանապարհով բոլոր ուղղություններով աշխատանք տարվեր, ոչ թե փորձ արվել մի կողմից ցույց տալ, որ մենք այս հարցերում այլևս հույսը չենք տնում նրա հետ, ինչ որ եղել է նախկինում, մյուս կողմից այլ հարցերում գնալ և շարունակել այդ ծրագրերում ակտիվ մասնակցում։ Պարոն Ղևոնդյան, բայց հետո էլ Մոսկվան, եթե սուր արձագանքի կամ քննադատի, այստեղից լինելու են օրինակ դժգոհություններ, որ այ տեսեք Ռուսաստանից ինչ տեսակետներ են հնչում, ինչ կարծիքներ են ասում։ Այդ դեպքում ճիշտ չի լինի, որ գնալ տեղում օրինակ փորձել հասկանալ, ինչը պետք է օրինակ ըստ հերթականության ոնց անել։ Տեսեք, շատ կարևոր է, թե ինչ օրակարգ գոյություն ունի և արդյոք Հայաստանի շահերը որքանով են առնչվում այդ օրակարգի հետ։ Եթե Հայաստանը փորձում է վերակառուցել իր անվտանգային ճարտարապետությունը, որը ակնհայտորեն նախկինում եղել է կապված մեկ բևեռի հետ, մեկ ուղղության հետ, և այդ մեկ ուղղությունը բնականաբար Ռուսաստանն է, և Ռուսաստանի ինտեգրացիոն նախագծերը, որոնք ես բազմիցս ասել եմ, ունեն աստղաձև բնույթ, այսինքն նրանք ցանցային չեն, ցանցային նախագիծ եթե լիներ, մասնակից պետությունները իրար հետ երկկողմանի ստորադասվող հարաբերություններ կունենային։ Այս դեպքում չկա այդպիսի բան, թե ՀԱՊԿ-ում, թե ԱՊՀ-ում, թե Եվրասիական տնտեսական միությունում, Հայաստանը և Բելարուսը, Հայաստանը և Ղազախստանը, Ղազախստանը և Բելարուսը և բազմաթիվ այլ գործընկերներ միմյանց միջև ոլորտին առնչվող ակտիվ ստորադասվող հարաբերություններ չունեն, այսինքն մեկ օրինակ ես ասեմ, որ ավելի պարզ լինի, Բելարուսը և Ղազախստանը ակտիվ տնտեսական գործունեություն չեն իրականացնում միմյանց միջև, ինչը կլիներ ԵԱՏՄ-ի ընդհանուր տրամաբանության ինչ-որ մի առանձին հատվածը։ Բոլոր գործընթացները իրականացվում են Ռուսաստանի միջոցով, այսինքն Ռուսաստանը կենտրոնն է, մյուս բոլոր պետությունները աստղի թևերն են։ Այս դեպքում Հայաստանի կողմից մասնակցությունը կնշանակի նորից գնալ նույն տեղը, նորից ներգրավել այն օրակարգում, որը փաստացի Հայաստանի իշխանություններն են խոսում, վարչապետից սկսած մինչև մանր ու մեծ պաշտոնյաներ, ինչը չի աշխատել։ Հիմա նորից գնալ մաս
մասնակցել այնտեղ, նորից գնալ, փորձել աշխատացնել այն ինչը բազմաթիվ անգամ փորձեցին եւ չաշխատեց, ես կարծում եմ անիմաստ է։ Եվ այս Հայաստանի ու Ռուսաստանի պաշտոնական շրջանակների միջև առկա լարվածության և սուր քննադատությունների ֆոնին հիշում ենք, որ Արմեն Գրիգորյանը մասնակցեց Ուկրաինայի հետ կապված միջոցառման, որը սուր քննադատության արժանացավ Մոսկվայի կողմից, Ռուսաստանի արտգործ նախարարությունն արձագանքեց։ Մինչ այս էլ Նիկոլ Փաշինյանը չգնաց ԱՊՀ-ի նիստին, Սուրեն Պապիկյանը ՀԱՊԿ և ԱՊՀ նիստերին պաշտոնակիցների հետ հանդիպման, և սրան այս առումով բացատրություն չի տրվում, չի ասում պաշտոնական Երևանը չենք գնում, որովհետև կամ գնում ենք ինչու։ Ձեզ համար պարզ է ընդհանրապես պաշտոնական Երևանը ինչ է փորձում անել Ռուսաստանի ՀԱՊԿ-ի օրակարգերում և այդ ձևաչափերի հետ կապված, որովհետև հայտնի է, որ կա ակնհայտ դժգոհություն, բայց գործնականում իրավական առումով ոչինչ չի արվում, միայն այսպիսի հանդիպումներին չգնալով է դրսևորվում այդ դժգոհությունները։ Ի վերջո, սա ինչի է հանգեցնելու։ Սա նման է դեմարշի, ինչ ճիշտ ասած երկու կողմից էլ վնասում է մեզ։ Մի կողմից Ռուսաստանի կողմից սա ընդունվում է որպես կատարված փաստ, այսինքն Հայաստանը, եթե ուղիղ կերպով, ինչպես դուք եք նշում, ասի, որ ես չեմ մասնակցում այլևս այս գործընթացներին, չեմ ցանկանում լինել այս տարածությունում, այլև ես դուրս եմ գալիս եւ այլն, պատմենք արուցում ենք հապկի դիատոմից դուրս գալու գործընթաց, ԱՊՀ գործառույթների սառեցման գործընթաց եւ այլն, Ռուսաստանը նման դեմարշները ընդունում է հավասար նրան, որ Հայաստանը այս գործողությունները իրականացնի։ Մյուս կողմից, մյուս թևը, արևմուտքը տվյալ դեպքում, ինչպես նշեցի, անվստահությամբ է լցվում Հայաստանի նկատմամբ, առավել ևս, որ օրինակներ կան, ամենա հայտնի եւ ամենացցուն օրինակը 2013 թվականի սեպտեմբերի 3-ն է, եւ հիմքեր ունի արևմուտքը չվստահելու Հայաստանի որևէ իշխանության, կարևոր չէ այս իշխանություններն են, նախկին իշխանություններն են, թե ովքեր են, եւ այսպիսով Հայաստանը կորցնում է եւ այնտեղ եւ այնտեղ։ Շատ ավելի լավ կլիներ, որպեսզի Հայաստանը հստակ կերպով ներկայացներ, որ օրինակ փոխում է անվտանգային ուղղվածությունը, փոխում է անվտանգության ճարտարապետությունը, եւ դա նշանակում է, որ կոնկրետ անվտանգության հետ կապված պաշտոնյաները, անվտանգության քարտուղարը, պաշտպանության նախարարը, վարչապետը, այլևս չեն գնալու եւ չեն մասնակցելու այն հատվածներում, որտեղ որ նախկինում եղել է Հայաստանի անվտանգային համակարգը ձևավորված։ Դա ՀԱՊԿ-ն է, ԱՊՀ-ն է, տնտեսական մասով ԵԱՏՄ-ն է եւ այլն։ Դրա փոխարեն, ինչպես նշեցինք, Հայաստանը այսպես դուր դեմարշ է իրականացնում, ինչը իրականում միայն վնասում։ Դուք, պարոն Լևոնդյան, տեսնում եք որևէ այսպես հույս, որ օրինակ Հայաստանը կարող է պոկվել Ռուսաստանից և այն կառույցներից, որտեղ Ռուսաստանը գերիշխող է, դա ՀԱՊԿ-ն է, ԵԱՏՄ-ն, հա, եթե գա այդ պահը, և արդյոք Արևմուտքը պատրաստ է Հայաստանի հետ համագործակցել այդ ոլորտներում։ Ես համաձայն չեմ Ռուսաստանից պոկվել արտահայտությանը, դա քաղաքագիտորեն չէ, դա բավական սխալ ձևակերպում է, այստեղ խնդիրը բոլորովին այլ է, եւ իմ կարծիքով, իմ դիտարկումներով Հայաստանի իշխանությունը այս հարցում հասկանում է, որ խնդիրը ոչ թե Ռուսաստանից պոկվելն է, այլ խնդիրը Հայաստանի անվտանգային համակարգի վերակառուցումն է։ Անվտանգային համակարգի մեջ մտնում է օրինակ նաև տնտեսական համակարգը, մտնում է մշակութային դաշտը, մտնում է քաղաքակրթական ընտրության հարցը եւ այլն, եւ այդ ամենի վերակառուցումը չի նշանակում պոկվել ինչ-որ մեկից կամ ընդհակառակը կպչել ինչ-որ մեկ ուրիշի։ Դա նշանակում է մեկ բան՝ վերցնել բոլոր այն տարածություններից, որոնք գոյություն ունեն, բոլոր այն բաղադրիչները, որոնք Հայաստանին անհրաժեշտ են սեփական շահերը իրացնելու համար։ Ռուսաստանում ևս բազմաթիվ հնարավորություններ կան, որոնք անհրաժեշտ է եղել օգտագործել եւ անհրաժեշտ է օգտագործել հիմա եւ անհրաժեշտ է լինելու օգտագործել սրանից հետո։ Ինչ վերաբերում է այն իրավիճակին, որը կա օրինակ այսօր Հայաստանի իշխանությունների եւ Ռուսաստանի
չասենք իշխանությունների, իշխանության որոշ ներկայացուցիչների եւ փորձագետների միջեւ, այստեղ հարցն այն է, որ Ռուսաստանը բնականաբար չի ցանկանում իր տակ գտնվող, իր ամբողջական վերահսկողության ներքո գտնվող Հայաստանը ինչ որ չափով գնա այլ տարածություններ, որտեղ Ռուսաստանը ամբողջապես ազդեցություն ունենալ չի կարող։ Այստեղ Հայաստանի գործողությունները ամբողջապես տրամաբանական են, ցույց տալ Ռուսաստանին, որ Ռուսաստանը չի կարող ամբողջապես վերահսկել Հայաստանին, արտաքին քաղաքականությունը, հատկապես անվտանգային քաղաքականությունը, հատկապես նրանից հետո, երբ Ռուսաստանը փաստացի հրաժարվեց կատարել այն պայմանավորվածությունները, որոնք գոյություն ունեին Հայաստանի եւ Ռուսաստանի միջեւ։ Այլ հարցը նախկինում էր, օրինակ, ես նշել եմ, Ռուսաստանը չի կատարելու այդ պայմանավորվածությունները, որովհետեւ իր շահերը չեն համընկնում այս պայն Հայաստանի անվտանգային շահերի հետ, բայց այստեղ խնդիրն այլ է, խնդիրն այն է, որ խոսքը ոչ թե Ռուսաստանից պոկվելու մասին է, այլ այստեղ խոսքը Հայաստանի արտաքին ինքնուրույն քաղաքականության ուղեգծերի մշակման եւ դրանց շարունակականության անընդմեջ իրականացման մեխանիզմների մշակման մասին է։ Եվ այստեղ նորից նշեմ, Ռուսաստանը, անկախ նրանից, Ռուսաստանը կլինի այս իշխանությունը, մեկ այլ իշխանություն, Ռուսաստանը կլինի տոտալիտար, թե կլինի ժողովրդավարական, թե ինչպիսին, անկախ ամեն ինչից Ռուսաստանը ևս պարունակում է եւ պարունակելու է հնարավորություններ Հայաստանի համար տարբեր ոլորտներում ինչ որ շահեր իրացնել։ Պարոն Լևոնցյան, վաղը տեղի ունենալու Բաքվում, ներողություն, Ստեփանակերտում տեղի ունենալու Բաքուն հայտարարում է Ստեփանակերտում անցկացվելիք զորահանդեսի մասին և միաժամանակ հնչում են հերթական անգամ սպառնալիքներ, մասնավորապես, այսպես ասած, 8 գյուղերի ազատագրման մասին է Ալիևը խոսում։ Արդյոք կա նոր ռազմական էսկալացիայի վտանգ, թե ոչ։ Նախ զորահանդեսի մասին հիշեք, թե մենք քանի զորահանդես ենք իրականացրել Ստեփանակերտում եւ ինչքանով դա մեզ օգտակար եղավ 44-րդ պատերազմի ընթացքում։ Ես նշեմ, որ այդ զորահանդեսների ժամանակ ինչ որ սպիտակ օձիքներով, զինվորականներով քերթեր էին բարձրացնում եւ իջեցնում, որևէ ազդեցություն, ես չեմ ասում էական, ընդհանրապես որևէ ազդեցություն պատերազմի վրա չունեցան։ Պատերազմները չեն հաղթում և պատերազմներում առավելություն չեն ստանում զորահանդեսներով։ Զորահանդեսը ունի հոգեբանական նշանակություն, այն հիբրիդային գործընթացների մաս է, և դրանով Ալիևը ցանկանում է ավելի մեծ ազդեցություն գործել Հայաստանի հանրության վրա, և ես օգտվելով առիթից ձեր եթերից խորհուրդ տամ ուշադրություն չդարձնել նման գործողությունների։ Ինչ վերաբերում է լայնամասշտաբ պատերազմի հավանականությանը, ես չեմ կարծում, որ մոտ ժամանակներս դրա հավանականությունը բարձր է, համենայն դեպս ձմռան ընթացքում դժվար թե նման գործողություն նախաձեռնի Ադրբեջանը, իսկ գարնանը արդեն կախված կլինի նրանից, թե ինչպես օրինակ Հայաստանը կօգտագործի ձմեռը։ Անցնող ժամանակաշրջանը Հայաստանը բավական ակտիվ կերպով է օգտագործել, եւ ես նշեմ, որ ռազմական հավասարակշռության վերականգնման առումով մենք բավական լուրջ հաջողություններ ունենք, առանց այդպես գաղտնիքներ բացահայտելու նշեմ, որ կան հիմքեր խոսելու այն մասին, որ Հայաստանը առանձին վերցրած Ադրբեջանի դեմ կարող է որոշ ժամանակով բավական հաջող ռազմական գործողություններ իրականացնել։ Այստեղ հարցն այն է, որ Ադրբեջանը առանձին վերցրած չէ եւ աշխարհը ընդհանրապես է, որ այնպեսին է, որ գործընթացները փոխկապակցված են, եւ բնականաբար փոխկապակցված են ոչ միայն Ադրբեջանի համար, այսինքն Ադրբեջանը միայն Ադրբեջանը չէ, որ կարող է օգտվել այդ փոխկապակցվածությունից, Թուրքիայի, Պակիստանի, Ռուսաստանի օգնությունից, միջամտությունից կամ հնարավորություններից Հայաստանը ևս կարող է որոշակի առումով օգտվել, հատկապես դիվանագիտական դաշտում եւ հատկապես այն իրավիճակում, որը գոյություն ունի այսօր աշխարհում, աշխարհակարգական իրավիճակում։ Եվ երբ ես նշում եմ, թե ինչպես կօգտագործի ձմեռը Հայաստանը, ես նկատի ունեմ նաեւ դա, թե ինչպես կզինվի Հայաստանը, ինչպես դիվանագիտական ճակատում իրեն կդրսևորի Հայաստանը, ինչ նոր հնարավորություններ կբացվեն կամ արդյոք Հայաստանը կարողանա օգտվել այդ հնարավորություններից, թե չի կարողանա, այդ ամենից կախված կլինի այն, թե գարնանը այդ լայնամասշտաբ պատերազմի հավանականությունը կմեծանա, թե կփոքրանա։ Հուսանք, որ իրականում կփոքրանա։ Ինչ վերաբերում է փոքր լոկալ ծածրանքներին, ապա դրանց հավանականությունը բավական բարձր է, եւ գուցե ուղիղ հարձակումներ կամ ուղիղ
մխրճումներ Հայաստանի տարածք մենք չենք տեսնի, բայց օրինակ հրթիրակոծումներ, առանձին հատվածներում տիպուկահարների կրակոցներ եւ այլն շատ մեծ հավանականությամբ կլինեն նաեւ ծմրանընթացքում։ Պարոն ԵՒոնդյան, գաղտնիք չեմ բացահայտի, եթե ասեմ, որ Հայաստանում կա շրջանակներ, քաղաքացիների կողմից ակնկալիքներ, որ Արևմուտքը թույլ չի տալու Ադրբեջանի հարձակումը Հայաստանի վրա։ Սա ինչ կանով է հավանական։ Հայաստանում բավական երկար, ես նշեմ 26 տարի հանրության մեծ մասը, այդ թվում նաև պաշտոնյաներ, այդպես համոզված էին, որ Ռուսաստանը թույլ չի տալու Ադրբեջանի հարձակում Արցախի վրա, մենք տեսանք, թե իրականում ինչ տեղի ունեցավ։ Արևմուտքը թույլ կտա, թե թույլ չտա, ուղիղ կերպով կապված է նրանից, արդյոք Արևմուտքի շահերը կլինեն այնպիսին, որպեսզի թույլ չտա, թե Արևմուտքի շահերը կլինեն այնպիսին, որպեսզի ընդհակառակը Ադրբեջանի մղի Հայաստանի վրա հարձակվելու։ Եվ այստեղ եւս մենք վերադառնում ենք Հայաստանի դիվանագիտական աշխատանքին։ Հայաստանից է շատ մեծ չափով կախված Արևմուտքը թույլ կտա, թե թույլ չի տա, Արևմուտքը Հայաստանին ինչքանով կզինի, որպեսզի նման հավանականության դեպքում Հայաստանը կարողանա իրեն պաշտպանել։ Արդյոք Արևմուտքը կզսպի Ադրբեջանի հետ խաղացող մյուս ավելի խոշոր դերակատարներին, թե չի զսպի, եւ շատ մեծ չափով ես նշեցի, եւ մի փոքր չափով էլ դա կապված է նրա հետ, թե ինչպիսի զարգացումներ տեղի կունենան Ուկրաինայում։ Ես շարունակեմ իմ հարցը։ Այն մարդիկ, հա, ովքեր Արևմուտքից ակնկալիքներ ունեն, ասում են, այտես Բլինքենը ասաց, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կարևոր է մեզ համար եւ այն չպետք է խախտվի։ Անալենա Բերբոկն եկավ Երևան եւ նույնը կրկնեց, որոշ ժամանակ առաջ Կատրին Կոլոնան, հա, եկավ եւ նույնը ասաց եւ մի շարք նման այլ հայտարարություններ։ Այս հայտարարությունները քաղաքական, հա, այդ աջակցությունից այն կողմ ինչպես են դրսևորվելու։ Արդեն դրսևորվում են, նախ նշեմ, որ մենք արդեն ունենք բավական լուրջ ռազմական համագործակցություն մի քանի ուղղություններով, որոնցից երկուսի մասին բոլորը գիտեն, Ֆրանսիան եւ Հնդկաստանը, եւս երկուսը արդեն հայտարարել են համագործակցության պատրաստակամության մասին եւ որոշ գործընթացներ տեղի ունենում են, դա ես նկատի ունեմ Շվեդիան եւ Նիդերլանդները։ Իսկ Զենք ընդհանուր են առմամբ վաճառելու Հայաստանին։ Զենք արդեն վաճառում են Հայաստանում, մենք գիտենք, որ հնդկական զենք է Ես արդեն նկատի եկել, ունեմ Հայաստան վերջի Ռուսիայից որոշ 2 տարիները։ ռազմական տեխնիկա եկել է Հայաստան, օրինակ Նիդերլանդների խորհրդարանը կոչ է արել իրենց կառավարությանը Հայաստանին զենք մատակարարել, ուղիղ կերպով կոչ են արել։ Շվեդիան ևս զենքի վաճառքի հետ կապված գործընթացներ է փորձում իրականացնել, գոնե առաջարկներ կան նաև այլ ուղղություններ, ես նշեմ, որոնք դեռևս հանրային չեն։ Այնուամենայնիվ եկեք քաղաքական մասին էլ մենք խոսենք։ Այո, Բլինկենը հայտարարեց, այո, Գերմանիայի, Ֆրանսիայի արտաքին գործերի նախարարները անընդհատ հայտարարում են, Հայաստանը ունի բավական լուրջ աջակցություն որոշակի հատվածներից, բայց նորից նշեմ, որ այդ ամբողջ գործընթացը կապված է մեկ բանի հետ. մեր շահերը այս պահին համընկնում են Արևմուտքի շահերի հետ, եւ Արևմուտքը ունի հետաքրքրվածություն գործել այն դաշտում, որտեղ Հայաստանին պետք է։ Հայաստանը այստեղ պետք է աշխատի, չգիտեմ, օրական ոչ թե 24 ժամ, այլ օրական 48 ժամ այդպիսի ռեժիմով, եւ պետք է օգտվի այն իրավիճակից, որը կա, որովհետեւ այդ իրավիճակը հավերժ չէ, հնարավոր է ինչ որ ժամանակ հետո աշխարհում իրավիճակը փոխվի եւ նույն Արևմուտքի շահերը հակառակը հակասեն Հայաստանի շահերին։ Ես դրա համար եմ նշում, որ Հայաստանի համար, մեր զրույցի սկզբում ասացի, շատ կարևոր է գտնել բոլոր հատվածներում, այդ թվում եւ Ռուսաստանում, եւ Արևմուտքում, եւ աշխարհի այլ հատվածներում այնպիսի շահեր, որոնք համադրվում են Հայաստանի շահերի հետ, եւ օգտագործել դրանք։ Մեկ տեղում, մեկ ուղությամբ, ես նկատի ունեմ հավաքական Արևմուտքը, մենք այդ շահը գտել ենք, եւ այժմ պետք է հնարավորինս առավելագույն չափով մենք իրացնենք այդ շահը, քանի դեռ այդ հնարավորությունը բաց է, որովհետեւ հավերժ բաց հնարավորություններ գոյություն չունեն։ Պարոն ԵՒոնդյան, այսօր նաև հայտնի դարձավ, որ Արցախից Ռուսաստան են ուղարկում ըստ պաշտոնական հաղորդագրության ռուս խաղապահ առաքելության զինտեխնիկան պլանային նորոգման համար։
Սա արդյոք ռուս խաղապահ առաքելության զինտեխնիկան է, թե ոչ, ինչ եք կարծում։ Ես դեռևս սեպտեմբերի 20-ի հայտարարությունը կարդալուց հետո եմ նշել, հիմա էլ կրկնեմ, որ այն զենքը, որը հանձնվեց Արցախի իշխանության կողմից, շատ մեծ հավանականությամբ տեղափոխվելու է Ուկրաինա և օգտագործվելու է Ուկրաինայի դեմ, ընդ որում կար խոսակցություն, որ այդ զենքը ցանկանում էին տեղափոխել Հայաստանի վրայով, բայց Հայաստանի իշխանությունները ի պատիվ իրենց բավական խելամիտ գտնվեցին և այդպիսի հնարավորություն չտվեցին Ռուսաստանին, ինչը ուղղակիորեն հետագայում կօգտագործվեր Ադրբեջանի կողմից Հայաստանը հակա-ուկրաինական և ռուսամետ ներկայացնելու համար, և ստիպված եղավ Ռուսաստանը, կարծես թե, Ադրբեջանի միջով այդ զենքը տեղափոխել։ Իհարկե անվանեցին իբր թե նորոգման համար, սակայն անհասկանալի է այն զենքերը, որոնք վիդեոնյութերում մենք տեսել ենք, որևէ նորոգման կարիք չունեին, դրանք մեծ մասը կոնե բավականին թարմ նոր նույնիսկ չօգտագործված զենքեր էին, որոնք պատրաստ էին շահագործման։ Մեծ հավանականությամբ դրանք գնում են Ուկրաինա, կօգտագործվեն այնտեղ, և լավ կլիներ, որպեսզի Հայաստանը կարողանար օգտագործել այս իրավիճակը ցույց տալու համար և աշխարհին, և կոնկրետ Ուկրաինային, թե ով է իրականում մեջքի հետևից աշխատում Ուկրաինայի դեմ, ով է իրականում հնարավորություն տալիս Ռուսաստանին այն իրավիճակում, երբ զենքի լուրջ խնդիր ունի, ստանալ այդ զենքի պաշարները, և խոսքը ոչ միայն Ադրբեջանի մասին է, խոսքը նաև նրանց մասին է, ովքեր այդ հնարավորությունը տվեցին, օրինակ Արցախում, թե ինչու այդ մարդիկ, հարցեր կան, ինչու այդ մարդիկ ըստ Արցախում գործող օրենքների չոչնչացրին այդ ռազմական տեխնիկան, այլ հանձնեցին ռուսներին։ Դրանք հարցեր են, որոնք կարող են նաև ռետորական լինել, և այդպես պատասխաններ չեմ պահանջում։ Այսինքն այս զենքերի մասին, որ հայտարարում են, որը տեղափոխվում է Ռուսաստան, Արցախի զենքերն են։ Շատ մեծ է հավանականությունը, որ դրանք հենց Արցախի կողմից հանձնված զենքերն են, առավել ևս, որ նորից վիդեոնյութեր կան, որտեղ երևում է այնպիսի քանակությամբ զինտեխնիկա, որը ըստ գոնե բաց փաստաթղթերի ռուս խաղապահները չէին տեղափոխել Արցախ։ Ողջույն, Լևոնդյան, Նիկոլ Փաշինյանը 2 շաբաթ առաջ հայտարարեց խաղաղության խաչմերուկ նախագծի մասին և կարծեք, թե չկա արձագանքներ աշխարից, ինչով է պայմանավորված։ Ակնհայտ էր, որ չէր լինելու արձագանք աշխարհից այն իրավիճակում, երբ մերձավոր արևելքը եռում է, և մենք տեսնում ենք, որ ընդամենը մեզնից մի քանի 100 կիլոմետր հեռավորության վրա պատերազմ է այս պահին։ Այդ պահին խոսել է խաղաղության խաչմերուկի մասին, ընդամենը թույլի համար սեփական որոշակի ապահովագրության նշանակություն կարող է ունենալ, և ես նշեմ, որ աշխարհը լուրջ չի էլ ընդունում Նիկոլ Փաշինյանի այս հայտարարությունը, հասկանալով, որ Հայաստանը ուղղակի այլ լեզվով այս պահին խոսել չի կարող, խոսում է այնքան, ինչքան իր հնարավորությունները ներում։ Այսինքն, սա ինչպես խաղաղությանը միտված մյուս գործընթացները տապալված են։ Այս պահին այսպիսի աշխարհում, այո, հիշենք, որ 2019 թվականին Ալիևի հետ հանդիպումից հետո հայտարարվում էր ժողովուրդների խաղաղության նախապատրաստելու ինչ-որ միֆական պայմանավորվածությունների մասին, իսկ ընդամենը 1 տարի հետո տեղի ունեցավ ավերիչ պատերազմը։ Այսօր ևս արդեն միայն Հայաստանն է, կարծես թե, խոսում, Ադրբեջանն էլ ինչ-որ նախապայմաններով է խոսում, 8 գյուղեր և այլն։ Կարելի է ասել, որ այս պահին, այս աշխարհի պայմաններում տևական խաղաղություն գոյություն չունի։ Հայաստանին պետք է զինվել, Հայաստանին պետք է հնարավորություններ ձևավորել, դիվանագիտական ճակատում օր ու գիշեր աշխատել և սպասել ավելի լավ աշխարհի, ուրիշ տարբերակ մենք չունենք։ Եվ նաև խաղաղության բանակցությունների շուրջ ընդհանրապես հայ-ադրբեջանական բոլոր բանակցությունները դա երկրի ղեկավարների մակարդակներով, անվտանգության խորհրդի քարտուղարների, թե փոխվարչապետերի ձևաչափերով որևէ հանդիպում տեղի չի ունենում։
Սա ինչով է պայմանավորված և արդյոք հնարավոր է, որ ինչ-որ փուլում ընդհանրապես այս ձևաչափերը սկսեն չգործել։ Չեմ կարծում, հանդիպում տեղի չունենալը պայմանավորված է նրանով, որ գոյություն ունի միջազգային մրցակցություն, թե որտեղ է շարունակվելու գործընթացը։ Կան տարածություններ, որտեղ ավելի շատ հայաստանի շահեր են իրացվում, ադրբեջանը չի մասնակցում, կան տարածություններ, որտեղ ավելի շատ ադրբեջանի շահեր են իրացվում և հայաստանն է հրաժարվում մասնակցել, բայց այդպես չի մնա։ Ժամանակի ընթացքում ուժային կենտրոնները կկարողանան ստիպել կամ մեզ, կամ Ադրբեջանին, կամ և մեզ, և Ադրբեջանին, և գործընթացը ի շարունակականությունը կստանա։ Այլ հարց է, այդ գործընթացը հանգուցալուծում կունենա մոտ ժամանակներս, թե չի ունենա, կամ այդ հանգուցալուծումը կլինի վերջնական, թե ինչ-որ միջանկյալ։ Ես ավելի շատ հակված եմ կարծելու, որ եթե նույնիսկ ինչ-որ մի բան ստորագրվի, դա լինելու է ոչ միայն, ոչ թե միջանկյալ, այլ նախնական, որից հետո նոր մենք պետք է խոսենք միջանկյալի մասին։ Բնակ Հայաստանին ինչու պետք է ճնշեն, երբ որ հանդիպման ինչքան ֆորմատ եղել է, որոշվել է նախապես, Հայաստանը իր պատրաստակամությունն է հայտնել գնալ և մասնակցել։ Հայաստանի վարչապետը մեկնեց Գրանադա, նաև պատրաստ էր գնալ Բրյուսել, սակայն Ալիևն է տապալում այդ հանդիպումները։ Օրինակ, ով պետք է ճնշի Հայաստանին և ինչ պահանջով։ Ճնշում գործադրողը միայն Արևմուտքը չէ, Ռուսաստանը ևս, մենք գիտենք, բավական հետաքրքրված է գործընթացով և ցանկանում է այդ մրցակցությունը, որը գոյություն ունի, Ռուսաստանը ցանկանում է այդ մրցակցության մեջ սեփական շահերը իրացնել, և բնականաբար Հայաստանի վրա կա որոշակի ճնշում Ռուսաստանի կողմից, ինչպես որ Ադրբեջանի վրա կա ճնշում Արևմուտքի կողմից, որովհետև Հայաստանը չի մեկնում Ռուսաստան, Ադրբեջանը չի մեկնում Արևմուտք, և ես երբ նշում եմ, որ կստիպեն և մեզ, և Ադրբեջանի կամ մեկնում մեկին, ես նկատի ունեմ նաև Ռուսաստանի ճնշում։ Եվ ո՞րն է ավելի հավանականի վերջո, որ ուր կտեղափոխվեն այդ բանակցությունները։ Այո, լսում։ Մինչ այս կարծեք, թե արդեն Մոսկվայից ընդհանրապես թեքվել էր, հա, դեպի Արևմուտք, որովհետև մի քանի հանդիպումներ միմյանց հաջորդեցին հենց արևմտյան երկրներում։ Տեսեք, ես պատահական չեմ ասում, որ անվտանգային ճարտարապետությունը ներառում է նաև տնտեսական հնարավորություն, տնտեսական անվտանգությունը և այլն։ Եթե նշվում ենք, թե Հայաստանը թեքվել է Մոսկվայից դեպի Արևմուտք, մենք նայում ենք մակերեսորեն, մենք նայում ենք միայն այն թե հանդիպումները, որտեղ են տեղի ունենում։ Ընդհակառակը, վերջին 5 տարիների ընթացքում Հայաստանի տնտեսական կախվածությունը Ռուսաստանից ավելացել է, և այս պայմաններում խոսել այն մասին, որ Հայաստանը թեքվել է դեպի Արևմուտք և իր գործընթացները ցանկանում է իրականացնել Արևմուտքի հետ, ես իրատեսական չեմ համարում։ Ճիշտ կլիներ, որպեսզի Հայաստանը այս դեպքում խաղար շատ ավելի ռազմավարական պլանավորման տրամաբանության մեջ, Հայաստանը ռեակտիվ արձագանքի տրամաբանության մեջ է խաղում, այսինքն կատարում է քայլեր, որոնք ստիպված է կատարել, երբ իր շահերը համընկնում են Արևմուտքում, Հայաստանը գնում է Արևմուտք, հաջորդ պահին շահերը կարող են համընկնել Ռուսաստան, Հայաստանը գնում է Ռուսաստան։ Չկա ռազմավարական պլանավորում, որի մեջ որ այս ամենը կարելի է տեղավորել, և այս ամենը կարելի է կատարել պլանավորման արդյունքում, ոչ թե այս պահին ծագած հնարավորության կամ այս պահին մարտահրավերին պատասխանելու անհրաժեշտության։ Եվ կարելի է ասել, որ այս իրավիճակում ամեն ինչ կախված կլինի հենց այդ միջազգային իրավիճակից, և ոչ թե Հայաստանի ռազմավարական պլանավորումից, որը կարող էր նաև հաշվի առնել միջազգային իրավիճակը, եթե մենք, օրինակ, սցենարային զարգացումների պլաններ ունենայինք, բայց ես, ինչքան որ ես եմ տեղյակ, Հայաստանի գերատեսչությունների ճնշող մեծամասնությունը, այդ թվում անվտանգային գերատեսչությունները, սցենարային զարգացումների պլանավորումներ չունեն։ Ի տարբերություն Ադրբեջանի, որը ակնհայտորեն երևում է, որ նման պլանավորումներ իրականացրել և շարունակում է իրականացնել։ Եվ ինչպիսի պլան պետք է ունենա Հայաստանը։ Ոլորտային պլաններ պետք է ունենա, սկսած պետության զարգացման առաջընթացի ընդհանուր ռազմավարությունից, վերջացրած անվտանգային ռազմավարությամբ, արտաքին քաղաքական ռազմավարությամբ,
տնտեսական անվտանգության ռազմավարությամբ, ամեն մի որտեղ էներգետիկ զարգացման ռազմավարություն եւ այլն, եւ բոլոր այդ ռազմավարությունները, ենթակառուցվածքների զարգացման ռազմավարություն, բոլոր այդ ռազմավարությունները պետք է նախատեսեն, թե Հայաստանը մոտակա 5 տարում, 10 տարում ուր է գնում, ինչ ուղղությամբ է գնում, եւ ընդ որում ամենակարևորը, տարբեր աշխարհի տարբեր փոփոխությունների ժամանակ ինչպիսի սցենարներ կարող են գործել, արդյոք ռազմավարության այս ուղղությունը կաշխատի այս փոփոխության դեպքում, թե այդ փոփոխության դեպքում մեկ այլ ուղղություն է աշխատելու։ Սա հեծանիվ չի, որի մասին ես խոսում եմ, որ պետք է հորինել, սա ընդամենը ռազմավարական պլանավորում է, որը իրականացնում են աշխարհի կայացած պետությունների հավանաբար 100%-ը, եթե ոչ եթե չեմ սխալվում ես, հավանաբար 100%-ը նման ռազմավարական պլանավորումներ ունեն։ Իհարկե, այլընտրանքների հաշվարկով, իհարկե, այլընտրանքային սցենարային մշակումներով, ես այսպեսի մի պարզ օրինակ բերեմ, որպեսզի մեր ուղդիների համար շատ ավելի հասկանալի լինի։ Օրինակ, եթե տեղի ունենում ֆորս մաժորային իրավիճակ, ենթադրենք երկրաշարժ, կա ինչ որ մի տեղում պետական կառավարման համակարգում ծրար, որի վրա գրված է երկրաշարժ, ծրարը բացում են, կարդում են, թե ինչ պետք է անեն, եւ քայլ առ քայլ իրականացնում են։ Սա նորմալ պետության, նորմալ գործարման տեսլականն է։ Ինչպես նշեցի, աշխարհի կայացած պետությունները բոլորը ունեն նման ծրարներ։ Պարոն Ղևոնդյան, Հայաստանն ու Միացյալ Նահանգները անվտանգային ոլորտում ինչ համագործակցություն կարող են ունենալ։ Երեք զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Էդվարդ Ասրյանը հանդիպել է Միացյալ Նահանգների Եվրոպական հրամանատարության կենտրոնակայանում բարձրաստիճան զինվորականների հետ։ Արդյոք հնարավոր է նույն սցենարն, ինչ օրինակ եղավ Ֆրանսիայի դեպքում։ Ես կարծում եմ, և Ֆրանսիայի դեպքում, և Գերմանիայի, և Հնդկաստանի, և իմ նշած Նիդերլանդների, Շվեդիայի դեպքում կա այսպես ստվերային Միացյալ Նահանգների մասնակցությունը, որովհետև ի վերջո անվտանգային ճարտարապետության ձևավորման վերակառուցման հարցում քաղաքակրթական արևմուտքի որոշումների կայացման հարցում գլխավոր ձայնը պատկանում է Միացյալ Նահանգներին, և այս հանդիպումը չէ, որ պետք է որոշիչ դառնա, արդյոք Միացյալ Նահանգները մասնակցություն կունենա այդ ամբողջ գործընթացին, թե չի ունենա։ Պարտադիր չէ, որպեսզի Միացյալ Նահանգները այնպիսի պետություն է, որ պարտադիր չէ ինքը անձամբ անվտանգային ինչ որ հնարավորություն տրամադրի։ Միացյալ Նահանգները տիրապետում է բազմաթիվ հնարավորությունների նաև պրոքսի մակարդակում, այսինքն այլ դերակատարների միջոցով, որոնցից որոշները կարող է տրամադրել կամ որոշներին կարող է ուղղորդել տրամադրելու Հայաստանին այդ անվտանգային հնարավորությունները, և դրանք ամբողջապես կարող են բավարար լինել ծածկելու համար Հայաստանի անվտանգային խնդիրները։ Այստեղ միակ հարցն այն է, արդյոք Միացյալ Նահանգները ունի նման շահեր, արդյոք այդ շահերը ինչքանով են համընկնում մեր շահերի հետ, և ամենակարևորը, եթե կան նման շահեր, որոնք կարծես թե կան, ինչքան ժամանակ դեռևս այդ շահերը կշարունակեն լինել։ Դրա համար եմ ես նշում, որ Հայաստանին անհրաժեշտ է աշխատել օրը 48-ը։ Մենակ Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Գերմանիայի շահերը որոնք են Հայաստանին աջակցելու համար։ Այս պահին խոսվում է, օրինակ, Ռուսաստանի ազդեցության գոտիների վերաբաշխման մասին, ինչը ակնհայտորեն տեղի ունենում եւ տեղի ունենում ոչ միայն Հարավային Կովկասում, այլեւ այլ տարածություններում, իշենք Միջինասիական Հանրապետություններում վերջերս տեղի ունեցան որոշակի գործընթացներ, և այդտեղ բնականաբար առաջանում են ազատ գոտիներ, որոնք պետք է ինչ-որ մեկը լրացնի։ Այդ ազատ գոտիները լրացնելու համար բավական սուր մրցակցություն կա և տարածաշրջանի պետությունների միջև, Իրանի, նույն Թուրքիայի, Հնդկաստանի և եվրոպական արևմտյան պետությունների միջև, Ֆրանսիայի և Գերմանիայի միջև, և այս ամբողջ մրցակցության կարելի ասել հովանավոր, եթե կարելի է հովանավոր ասել, հովանավոր չէ, հավանաբար ավելի շուտ այդ մրցակցության վերջնական մրցավարը, մրցավարի դիտերում Միացյալ Նահանգներն է, որը ի վերջո այդ հնարավորությունը պետք է հաստատի, քանի որ հավաքական արևմուտքի, քաղաքակրթական արևմուտքի գլխավոր պետությունն է, գլխավոր շարժիչ ուժը, այդ հնարավորությունը ի վերջո հաստատելու է Միացյալ Նահանգները, թե որ ուժին, որ
պետությանը կամ որ քաղաքական դերակատարին համաշխարհային հնարավորություն կտա նախկին Ռուսաստանի նախկին ազգության գոտում սեփական ազգության գոտին ունենալ եւ քաղաքականություն մշակել։ Բայց օրինակ կան կարծիքներ, որ Ռուսաստանից դուրս գալուց հետո այդ տեղը Թուրքիայինն է։ Դե տեսեք, ես նշեցի նաև Թուրքիան։ Հարցը նրա մեջ չէ, թե այդ տեղը ումն է, այսօր դեռևս պարզ չէ, թե այդ տեղը ումն է։ Այդ տեղի համար բավական սուր մրցակցություն կա, եւ այդ տեղի համար մրցակցում են, նույն Թուրքիան մրցակցում է օրինակ Ֆրանսիայի, Գերմանիայի հետ, ու ես ճիշտ ասած հենց այսօր մի հաղորդում էի դիտում ռուսական ток շոուներից, որտեղ փորձագետներից մեկը խոսում էր այն մասին, որ երբ Ռուսաստանը նորից հզորանա վերականգնի իր դիրքերը, հարավային Կովկասից պետք է դուրս մղի Թուրքիան եւ Ֆրանսիան։ Առաջին հայացքից տարօրինակ երկու պետություններ, որոնք այնքան էլ Ռուսաստանի համար նույն արժեքը չունեն, Ֆրանսիան արևմուտքի ներկայացուցիչ, Թուրքիան այսօր իրենց գործընկերն է, բայց մյուս կողմից, եթե այն տրամաբանությունը, որի մասին ես ասացի, եթե դիտարկում ենք ազգության գոտիների համար պայքարի տրամաբանության մեջ, Թուրքիան նույն կերպ խնդիր է Ռուսաստանի համար, ինչպես եւ Ֆրանսիան, եւ Թուրքիան պայքարում է, ինչպես դուք իրավացիորեն նշեցիք, նույն ազգության գոտին ունենալու համար, ինչպես պայքարում է Ֆրանսիան, ինչպես պայքարում է Գերմանիան, օրինակ Հայաստանի հետ կապված բավական լուրջ գործողությունները իրականացնում եւ լուրջ հույսեր ունի նաև Հնդկաստանը, պայքարում է նաև Իրանը, ընդ որում ես նշեմ, թե ներքին մակարդակով, թե նաև հանրայինորեն բաց պայքարում է, այսինքն չկա որոշված, որ այդ ազգության գոտին այս մեկին ենք տալու, դա կլինի Թուրքիան թե մեկ ուրիշը, դրա համար դեռևս կա մրցակցություն։ Ինչպես օրինակ ավելի փոքր մակարդակում դիտարկենք, ենթադրենք ինչ որ մի կուսակցության մեջ, որը պետք է մասնակցի ընտրություններին, ինչպես է տեղի ունենում օրինակ տեղերի բաշխում, խոսքը առաջին 5 հոգու կամ առաջին 10 հոգու մասին չէ, թեև խոշոր հաշվով իրենց էլ կարելի է դա վերագրել, այնուամենայնիվ ավելի հետ մակարդակում տեղերի բաշխումը տեղի ունենում մրցակցության հիման վրա։ Կուսակցության անդամները մրցակցում են եւ ինչ որ մեկը լինում է 15-րդը, ինչ որ մեկը ուրիշը լինում է 20-րդը, կախված նրանից, թե ամեն մեկը ինչպես է, ինչ է կարողանում բերել եւ ինչպես է կարողանում իր հնարավորությունները օգտագործել։ Նույն տրամաբանությունը գործում է նաեւ այս աշխարհակահաղական մրցակցության մեջ, տարբեր պետություններ մրցակցում են, եւ երբ կգա ժամանակը, երբ աշխարհակարգը ինչ որ չափով կվերադասավորվի համաշխարհային, այսպես իրացիոնալ իրավիճակը կռացիոնալանա, կփոխվի, այդ ժամանակ ըստ իրենց հնարավորությունների, ըստ իրենց այսօր ձևավորած այդ միջոցների եւ նաեւ միմյանց միջև պայքարի արդյունքների որևէ մեկը այդտեղը կստանա։ Եվ բացառված չէ, ինչպես ես նշեցի, որ օրինակ այդտեղը նորից կարողանա ստանալ Ռուսաստանը, իհարկե խոսքը այսօրվա Ռուսաստանի մասին չէ, այսօրվա Ռուսաստանին դա թույլ չեն տա։